Ոստիկանության Գորիսի բաժնի աշխատակիցները հանդիպել են համայնքապետերի հետ։ Բաժնի պետ Արմեն Հովանիսյանը ներկայացրել է համակարգում կատարվող բարեփոխումների ընթացքը, ընդգծել համատեղ գործողությունները համակարգելու կարևորությունը։ Ոստիկանապետը խոսել է նաև համայնքային ոստիկանի դերի վերջինիս կողմից տարվող աշխատանքների արդյունավետությունն առավել բարձրացնելու հնարավոր տարբերակների մասին։ Հանդիպան ընթացքում ոստիկանության փոխգնդապետ Արադադալյանը կարևորել է նմանօրինակ հանդիպումների արդյունավետությունը, ընդգծելով, որ ոստիկանության կողմից իրականացվող ցանկացած նախաձեռնության պետք է հրապարակային գնահատական տրվի, ձևական մոտեցումները բացառելու նպատակով։ Բացառենք ձևական մոտեցումը, ընդհանրապես մեր գործունեության մեջ մենք այս բարեփոխումների ծրագրում մենք այնպիսի միջոցներ ենք ձեռնարկում, որպեսզի յուրաքանչյուր աշխատանքի մեջ ձևական մոտեցումը բացառվի, կոնկրետ առարգայական աշխատանք տարվի։ Հանդիպման ընթացքում ուշադրություն է հրավիրվել անչափահասների հիմնախնդիրներին, ապօրինի զենք-զինամթերքի դեմ պայքարի միջոցներին։ Ապօրինի պահող զենք-զինամթերքը հասարակության կողմ մեջ պահող դա վտանգ է, չարիքա, որը ամեն րոպե կարող է մեզ բոլորիս համար մեծ խնդիրներ առաջացնել։ Ուղղակի պարոնակ գյուղապետ, համայնքի ղեկավարներ, փորձեք ձեր ազգաբնակության հետ տանել այդ աշխատանքները, բերեք, հանեք, եթե կա ապօրինի պահող զենք-զինամթերք, իսկ կա մեկը, որ կարող ստեղ փաստի, որ իր համայնքում կամ մեր տարածաշրջանում այլևս ապօրինի զենք-զինամթերք չկա, չեմ կարծում, իսկ այդ հարցում դուք պետք է շատ օգտակար լինեք և ձեզ, և ոստիկանության, և առհասարակ հասարակությանը։ Համայնքի ղեկավարները խոսել են նաև իրենց մտահոգող խնդիրների մասին, ստացել պատասխաններ տարբեր հարցադրումների վերաբերյալ։ Ընդգծել են նաև, որ ոստիկանության համակարգում տարվող բարեփոխումներին ուղղված աշխատանքները դրականորեն նկատվում են նաև համայնքներում, մասնավորապես ընդգծել համայնքային ոստիկանի արդյունավետ աշխատանքը մի շարք խնդիրների հաղթահարման գործում։